ֆարմեն են, ինչու ցույց չեն տալիս դες բարձրացնել։ Չգիտեմ, մենք այս պահին պատասխանը չունենք, հարգելի կարգադրիչները մեզ պարբերաբար տեղեկացնում են, որ 2 րոպեից, 5 րոպեից, 10 րոպեից ձերանումներն է քննարկվում։ Արդեն պարոն Հարությունյան միջնորդել է ինձ, տիկին Ինեսա Պետրոսյանին եւ պարոն Մելիքյանին որպես ներկայացուցիչ ներգրավելու, սակայն մենք հիմա ինչ որ տեղից պիտի, այսպես ասած, դաբրո ստանանք, որ բարձրանանք։ Ես չգիտեմ ով է այն անձը, որը որոշում է մեր վերև բարձրանալու հարցը։ Տրամաբանական համարել դա տեղ չլինելու հանգամանքն է եւ այս պարագայում կարող ենք արձանագրել որ շատերը դուրս եկան երբ որ հայտարարվեց որ դրփակ պիտի քննվի դուրս եկան շատերը եւ մենք կարող ենք որպես ներկայացուցիչներ այդ տեղը լրացնել այսինքն լրիվ անհնարինություն չկա սպասում ենք հիմա տեսնենք ինքներդ էլ լականատես եղավ, որ ծառայության պետը իջավ ու ասեց, որ անուններ են քննարկվում, որից հետո որոշում կկայացվի, որ որ փաստաբաններն են բարձրանում եւ ներկայացնում իրականացնում։ Եթե պարոն Հարությունյանը ցուցակ տվել է, ցանկ տվել է եւ այդ ցանկում ձեր անուններն ունես կան, ապա խորհրդ հայեցողության ինքն է որոշելու, թե որ փաստաբանների ներգրավում, որոնց ոչ։ Հայեցողությունը կատեգորիկ արգելվում է, դա անթույլատրելի է, որտեվ անձը իր կամարտահայտությունը խորհրդի առջև ներկայացրել է, իր ներկայացությունը ստանձնելու կապակցությամբ կոնկրետ փաստաբանների, հետևաբար մեր մուտքի խոչընդոտումը այս պահին ինձ անհասկանալի է։ Ժամը 14:30-ին մենք մեր փաստաբանների դեմ բռնությունների կանխարգելման ակցիայի շրջանակներում ուրեմն գնալու ենք դեպի գլխավոր դատախազություն եւ ուրեմն այնտեղ ակցիա ենք իրականացնելու, եթե լրագրողներին կա հետաքրքրի, կարող են ներկա գտնվել։ Դեք
Եկ ամեն ինչ է կանգնկալի դատախազությունից բարութի իրականացումը։ Նախ նշեմ որ Մարսպետ Ավաքյանի մանրադրման գործով տեղում դրվում է նախագահությունը 4-ամսվա մեջ ընդամենը մեկ քննչական գործողություն է եղել վերջերս Տարերեսում, հետևաբար մենք ուզում ենք, որ Տարերեսումը հետամուտ լինի, որ նախաքննությունը արագ իրականանա։ Իսկ այս դեպքում, մենք ակնկալում ենք, որ գոնե 1-2 շաբաթվա ընթացքում մենք հասկանանք, ովքեր են ենթարկվելու քրեական պատասխանատվության, իսկ որ այդ անձին, ովքեր փաստաբանի վրա ձեռք են բարձրացրել և ծեծեր են, անխոս պիտի քրեական հետապնդման ու համապատասխան բարձր պատժի ենթարկվեն, դրանում այլընտրանք չկա։